Цканյուղի 3 հատկություն, որոնց մասին չգիտեք։ Առաջին՝ առողջ մաշկ եւ մազեր։ Ցկանյուղը նվազեցնում է բորբոքումը, մաշկը սնուցում ներսից։ Այն կանխարգելում է կնճիռների առաջացումը եւ պայքարում ծերացման գործընթացի դեմ։ Երկրորդ՝ ծնելիություն եւ հղիություն։ Ցկանյուղի օգտագործումը դրական ազդեցություն է ունենում թե կնոջ, թե տղամարդու վերարտադրողական առողջության վրա։ Այն օգնում է խթանել ծվազատումը։ Ըստ որոշ կարծիքների, այն կարող է օգնել նաև կանխարգելել վիժումը, բաղաժամ ծննդաբերությունը և ծն արատները։ Ցկանյուղը օգնում է հավասարակշռել հորմոնները, կարգավորել դաշտանային ցիկլը։ Երրորդ՝ քաշի նվազում։ Հայտնի է, որ ցկանյուղը նվազեցնում է ճարպը։ Խոսքը հատկապես վերաբերվում է որովայնի շուրջ կուտակված ճարպին։ Դա տեղի է ունենում ферմետների օգնությամբ, որոնք անուղակիորեն ազդում են ճարպի վրա։ Դրանք քայքայում են կուտակված ճարպը։ Ցկանյուղը ազդում է նաև ինսուլինի արտադրության վրա։ Որքան ցածր է ինսուլինի քանակը, այդքան փոքր է ճարպի քանակը։